Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցս ուղղված է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարին, պարոն Մկրտչյան, կառավարությունը Սուրմալուի դեպքերի հետ կապված ավելի քան 55 միլիոն դրամ էր հատկացրել դժբախտ պատահարից տուժած անձանց եւ նրանց ընտանիքի անդամներին, կխնդրեմ մանրամասներ ներկայացնել, արդյոք այդ ծրագրի շահառուները ստացել են իրենց հասանելիք աջակցությունը, փոխհատուցումը եւ եթե եղել են ընթացքում դժվարություններ կամ խնդիրներ, ուղղակի ընթացքի մասին կխնդրեին տեղեկացնել։ Շնորհակալություն հարցի համար։ Ցավոք սրտի Սուրմալուի պայթյունի հետևանքով եղան զոհեր եւ վիրավորներ եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կառավարական գործառույթներից մեկը, ինչպես գիտեք, կյանքի դժվար իրավիճակում հայտնված անձանց աջակցություն տրամադրել է եւ այս նպատակին հետամուտ նախարարությունը մշակեց աջակցության ծրագիր, համաձայն որի պետք է տրամադրվեր դրամական աջակցություն զոհերի ընտանիքներին միջև 3 միլիոն դրամ միանվակ աջակցության տեսքով եւ վիրավորներին, այստեղ մենք աշխատել ենք հարցապահության նախարարության հետ, եթե մինչեւ 3 օր ստացիոնար բուժման մեջ են գտնվել 150,000 դրամական աջակցություն է նախատեսված ծրագրով եւ եթե 3 եւ ավել օրերի դեպքում 300,000 դրամ աջակցություն, ընդհանուր բյուջեն նշեցիք ավելի քան 50 միլիոն դրամ է եղել, ընդհանուր 24 վիրավորում ստացած անձինք եւ որոնց 17-ը 150,000 դրամ, 7-ը 300,000 դրամ եւ 16 զոհված եւ 1 անհայտ կորած անձանց ընտանիքների հաշվով այդ ամենը։ Նախագիծը ընդունվելուց հետո նաեւ կարգն են ընդունվել, համաձայն որի պետք է քաղաքացիները դիմեին եւ իրենց դիմումների համաձայն ըստեյության տրամադրվի եւ սահմանված ընթացակարգով մենք ընդունում ենք դիմումները եւ տրամադրում ենք։ Շնորհակալություն, պարոն նախարար, խնդրեմ, համեցեք արձագանք։ Արդյոք ծրագիրը ավարտվել է, այսինքն բոլոր քաղաքացիները, ում համար որ նախատեսված էր դիմել են, թե դեռևս բաց է ծրագիրը եւ այն քաղաքացիները, որոնք դեռևս դիմում չեն ներկայացրել, որովհետեւ հասկանալի պատճառներով գուցե դրա ժամանակը չի եղել, մի խոսքով տեխնիկական խնդիրներ են եղել, արդյոք այդ ծրագիրը ծրագրի համար դեռևս կարող են դիմել այն մարդիկ, ովքեր շահառու են հանդիսանում։ Շնորհակալություն։ Բացի որ հանրային բնականաբար ներկայացվել է ծրագիր, նաև մենք արտակարգ իրավիճակների նախարարության հետ ենք աշխատում, այսպես հոգեբանական ծառայության միջոցով կոմունիկացնելու համար, այս պահի դրությամբ 12 հոգի են դիմել, ծրագիրը դեռ բաց է եւ ընթացս դիմումները ընդունվելիս դիտարկվում են եւ կտրամադրվեն ըստ ընթացակարգի դիմումներ ընդունելու դեպքում։ Ասեմ, որ նաեւ Կարմիր խաչն է ցանկություն հայտնել որոշակի աջակցություն տրամադրել, մենք այս մասը ազատ ենք թողել, որպեսզի իրենք որոշեն աջակցության, որ ուրեմն մոդելը կընտրեն։